շատ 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 կարանի հանրապետական խմբակցության ղեկավարը ասում է որ դուք շտապել եք եւ ձեր հայտնած տեղեկությունները հասկացի դակ չի ուզում մեկնաբանեմ քաղաքական ոստիկանների Բան Վանեցյան հնարավոր է, այս գործիչի ճանաչելով Բան Վանեցյան պետք նախկին նախագահը եւս հրավիրվի հարցակնության, այդ թվում եւ նախին վարչությունը, նախակնությունը բոլոր հարցերին պատասխան։ Իսկ Կարեն Կարապետյանը նա եղել է նախակնությունը բոլոր հարցերի պատասխանը կտա։ Պաշտոնյանը կան հանրապետականից հատկապես նախակնությունը գնում է։ Մենք գործարարներ ենք։